Tamamına gider, lavanta da öyle. Bas esenyan inch kartikun ekmek nerkats ais sharjman veraberyal yev inch akunkalikner unek artyok sharjuma karogh e hasnel hangervanin tsankani. Ամեն մեկը սպիտակ, ամեն մարդ ինքը իրեն հարցմի դա իր ներկայությամբ դա հաջողություն է ու ես հավատում եմ որ հաջողելու ենք. Քննադատություններ կան կապված եկեղեցու հետ, իշխանությունները եկեղեցուն մեղադրում են քաղաքականությամբ զբաղվելու համար։ Հայերենի փրկությունը եթե քաղաքականություն են համարում, դա ամենայն իր պրոբլեմն է։ Այդ երկի համար է արվում, ոչ թե քաղաքականության համար։ Եկեղեցին միշտ եղած է ժողովուրդի հետ, ուներ բարդ կողմեր, ուներ ինչ-որ կողմեր, բայց անհատի վրա ինչ են կենտրոնանում, կարույց է, որը ժողովուրդինն է։ Պայքարները հաջողություն չեն գրանցել, այս պայքարը ինչով է տարվում։ Սա նախորդների շարունակությունն է, ես կարծում եմ, երբեք կրակը չի անկել, միշտ մոխիդակից նորից գրակը բարձրանում է, սա այդ գրակն է, որ բոլորս իրենց լուման պետք է դնենք, որ չհանգի այլևս, մինչև ավտանանք։ Ինչքան շատ լինեն, ոչ պիտի ասեմ, ամբողջ Հայաստանը պետք է ավարտվի։ Մարդը ինքը պիտի մտածի, ինքը մասնագետ պետք է լինի, դրա համար մեծ բան պետք չէ, ոչ սրբազանի խոսքը պետք է, ոչ իմ խոսքը, ոչ ինչ-որ մեկի խոսքը, ամեն մեկի իր խրճին հարցը դա ու կա։ Սահմանազատման հետ կապված իշխանությունները ասում են, մենք տարածքներ ենք զիջում, սահմանազատում ենք անում, որպեսզի ռիսկերը նվազեցնենք։ Տարածքներ հանձնելով արդյոք Ադրբեջան հաշվի առնելով ով է մեր ճշնամին Ադրբեջանի հետ հնարավոր է ռիսկերը նվազեցնել։ Չգիտեմ, որ մեկ հայ է գահավատա Թուրքիի հետ խաղաղության։ Ես չեմ հավատում, դա մեկ։ Հետո ինչ քարտեզի հիման վրա միջազգային ճանաչում ունի չունի, պատմությունը իրը չի ասում, հայկական հին քարտեզները, հին Հայաստանը ոչ մի բան չի ասում աշխարհին։ Ես միշտ կրկներ եմ, ոչ մի սանտիմ հող զիջելու կողմնակից չեմ, այնպես որ ես պայքարում եմ մեծ Հայաստանի համար, ու դա սկսում է քյուղերին։ Thank you.